Սահմանադրական դատարանը նախ իր որոշման մեջ մի, այսպես ասեմ, երևելի բան չի ասել, նա ընդամենը հաստատել է սահմանադրության 96-րդ հոդվածի ձևակերպումը, որը չգիտես ինչի, գլխավոր դատախազությունում հայտնված տարատեսակ դղոլչիներ, այսպես ասած, իրենց շաբաշ տվողների ցանկությամբ մեկնաբանում էին, բայց արի ուտես, որ սահմանադրական դատարանը այլ տարբերակ ի վերջո չուներ, որովհետև սահմանության 96-րդ հոդվածը հստակ էր ամրագրված, և դատախազությունը ես վստահ եմ, որ ներքին համոզմունք ուներ, որ Մխիթար Զաքարյանը, Արմեն Չարչյանը, Վարդուր Սարգսյանը ապօրինաբար են պահվում կալանքի տակ, որովհետև իրավապահ մարմինների կողմից ստացվել էր հստակ հրահանգ քաղաքական հետապնդում իրականացնելու։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո դատախազությունը բնականաբար այլ բան չէր մնում, քան ընդունել այսպես կոչված իր պարտությունը և միջոցներ ձեռնարկել վարկյան առաջ ապօրինաբար կալանավորված պատգամավորներին կալանքից ազատելու համար։ Ապօրինաբար կալանքի տակ գտնվելը բնականաբար ապօրինի ընդունված դատական ակտի արդյունքում էր, և քանի որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը թույլ է տալիս փոխհատուցում պահանջել ապօրինի դատական ակտի արդյունքում անձին պատճառված վնասի համար, իսկ երեք պատգամավորները լուրջ վնասներ են կրել, որովհետև Արմեն Չարչյանը կալանավայրում տարել է սուր ինֆարկտ, որի արդյունքում հոսպիտալացվել է, և եթե համապատասխան, ասենք, հապճեպություն չդրսևորվեր, հնարավոր է, որ Արմեն Չարչյանի կյանքի իրավունքի հանդեպ անդառնալի կորուստներ լիներ։ Մխիթար Զաքարյանը կալանքի տակ գտնվելու ընթացքում տարել է մեկ վիրահատություն, և այդ վիրահատությունը առողջության ամբողջապես վերականգնման համար դեռ ևս 1 և 2 վիրահատության կարիք ունի։ Այս ամբողջ գումարները, որոնք որ վիրահատության վրա են ծախսվել, և այդ առողջական վիճակի անվերականգնելի հետևանքները, բնականաբար օրենսդրությամբ սահմանված կարգով կարելի է պետությունից ստանալ որպես փոխհատուցում, և ի վերջո ես սպասում եմ կլինի արդյոք գլխավոր դատախազությունում գետ մեկը, ով գոնե օգնականի կամ խորհրդականի մակարդակով փորձի հանրայնացնել այդ զղջումի կամ ներողության խոսքերը, որոնք ուղված կլինեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներին, ովքեր ի վերջո մոտավորապես 5 ամիս ապօրինաբար զրկված են եղել իրենց ազատությունից և հաղթվել են վերջնից մի շարք իրավունքներ։ Ես սա ընդունեք որպես, չգիտեմ, միգուցե ամանորին ընդառաջ բարի ցանկություն, որը ես հայտնում եմ, և այդ ցանկությունը փորձում եմ ինչ-որ ձև տեղայնացնել այն մտքի մեջ կամ կապել այն մտքի հետ, որ մեր երկրում գոնե ակնհայտ անհերքելի փաստերի դեպքում որևէ քայլ կարելի անել սեփական հանցագործությունները կամ սեփական ապօրինի քայլերը հետագայում զղջման համար տեղ թողնելու համար։ Ցավոք սրտի, այսօր դեռևս շարունակում են ապօրինաբար կալանքի տակ մնալ Արուշ Արուշանյանը, Գորիսի համայնքապետ, Մանվել Փարամազյանը, Քաջարնի համայնքապետ, և Աշոտ Մինասյանը, Աշոտ Երկաթը։ Զարմանալի օրինակ Արուշ Արուշանյանը կալանավայրից կարողացավ ընտրության արդյունքներով ապացուցել, որ ի վերջո Գորիսի
Գորիսի ժողովուրդը բնակչությունը Արուշ Արուշանյանին է հենց տեսնում Գորիսի համայնքապետի պաշտոնում եւ ազգային ժողովի ամբյունից պարբերաբար այդ մատի փաթաթան դարձած եւ մատ թափտվող ժողովրդի մանդատ, ժողովրդի սեր, ժողովրդի վստահություն հայտարող ինչ որ Նիկոլ Փաշինյաններ եւ Ալեն Սիմոնյաններ այսօր մի պահ մոռացել են, որ ժողովրդի մանդատը դիմընտրությունների արդյունքում վստահվել է մի անձին, ում ապօրինաբար պահում են կալանքի տակ, ընդ որում մեկ ցուցմունքի հիմքով, որը տված անձը նախորդ դատական իստի ժամանակ խոստովանեց, որ ճշմարտների ներքո տվել է ցուցմունք Արուշ Արուշանյանի դեմ։ Պան հայրապետը ինձ կարողան այս փորձը ես չեմ կարծում, որ իներտ համակերպվում են այն ամեն ինչ հետ, ինչ որ արվում է իրենց համայնքապետի հետ, ուղղակի Նիկոլ Փաշինյանի ընտրազանգվածը եւ Արուշ Արուշանյանի ընտրազանգվածը անհամեմատ տարբեր են եւ իրենց ինտելեկտով եւ իրենց գործելավոճով եւ ընդհանրապես իրենց ապրելակերպով, որովհետեւ այն ընտրազանգվածը, որը Արուշ Արուշանյանին պայմանական ընդունենք, որոշել է հետագայում եւս տեսնել Գորիսի համայնքապետի պաշտոնում, վստահաբար չի ողմակի տրամաբանությամբ մի կոճակի կամ մի ստատուսի արդյունքում չի վազելու եւ չի անելու գործողություններ առանց մտածելու դրա հետագայի մասին։ Փառք Աստծո, Արուշ Արուշանյանը այսօր պաշտպանական թիմ ունի պրոֆեսիոնալ, օրինակի դեմս Էրիկ Ալեքսանյանի, ով վստահ են, որ իր մասնագիտական ամուր գիտելիքները եւ մասնագիտական կոմպետենցիաները հնարավորինս ծառայեցնում է, որպեսզի օրինական կարգով, այսինքն օրենքի շրջանակներում Արուշ Արուշանյանի օր առաջ ազատվելը դառնա իրականություն, իսկ բնակցության մասով մի քանի բողոքի ակցիաներ եղել են այնուամենայնիվ Գորիսում, աջակիցները հայտարարել են, որ փակելու են ճանապարհներ, որոնք ի վերջո իրականացրել են, բայց ես մի մասով արդարացնում եմ նաև ձեր այսպես ասած իներտությունը չակերտավոր, որովհետև մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանի դեմ զուտ հանրային ընդվզում կազմակերպած հյունեցիներից 36 հոգի այսօր հաստում են քրեական գործով, իբրև թե բավական նուրբ հոգի եւ ամբասիր անցյալ ունեցող Նիկոլ Փաշինյանին դեմ փորձել են ճանապարհ փակել կամ փորձել են վերջինիս գործողությունների դեմ օբյեկտիվորեն առաջացած բողոք հնչեցնել։ Սա մի քաղաքականություն է, հա, որ վարում այս իշխանությունը, որպեսզի հանրության մոտ տպավորություն ստեղծի, որ եթե հանկարծ դու մի անգամ էլ փորձես բողոքել իմ ապօրինությունների, իմ դավաճանության, իմ երկիրը հանձնելու դեմ, ես քեզ ուղղակի կտանեմ կփակեմ։ Տանում են, բայց դա արել են մի օրինակի վրա, որպեսզի հետագայում փորձեն տեղայնացնել հոգեբանորեն մնացածի վրա։ Այնուամենայնիվ եմ ասում Արուշ Արուշանյանի ընտրազանգվածը ինչպես ինտելեկտով, այնպես էլ օգտագործում ես բառը նախորդ իշխանությունների դրամաբանության շրջակներում դուխով տարբերվում են Նիկոլ Փաշինյանի ընտրազանգվածից, որովհետև գոնեթե նրանց Նիկոլ Փաշինյանի այս կամ այն հարթությունում այս կամ այն գործողությունները փառաբանելուց զատ կարողանում են նաև Facebook-յան հարթակից դուրս տեր լինել այն խոսքին, որոնք որ իրենք հնչեցել են եւ իրենց ընտրված լեգիտիմ համայնքապետի մասով եւ առ հասարակ այն մտորումների կամ այն խոսքերի համար, որոնք հնչեցել են նույն Նիկոլ Փաշինյանի դեմ։ Պան Հայրապետյան, բայց տեսեք, եւ կանալավորեցին այս մարդկանց, հենց այս ամբյունից բոլոր ծրցակիցները ընդունում էին մարդիկ կարանքի տակ են, որովհետև հրաժարվում են իրենց հայրենիքը հանձնել Թուրքիին, են պատրաստ են ամեն ժամանակ ապահովել այս դեպքում Սյունիքը եւ ըստ էության դուք չեն տալիս, որ իրենց հայրենիքը կորցրի։ Երբ այսօր դուք ասում եք ամեն դեպքում ինտելեկտով այո, 50 ձեռքով տարբերվում է այն ընդրազանգվածից, որը ընտրել է Նիկոլ Փաշինյանի եւ իշխանությունը, բայց այս ներկայությունը հայրենիքի կորցն է վերաբերում։ Գորիսից մաս առ մաս եւ ամբողջ Սյունիքից հանձնում է ճշնամուն եւ Արուշ Արշանյանի կարանքի տակ դրան եւ մյուս համակապետերերի արդեն Պարոն Զաքարյանն ու Փարսակյան ազատության մեջ են, հանգեցնում է նրան, որ ավելի է հեշտացում այդ գործընթացը եւ մի ժողովուրդ ուղղակի առանց առաջնորդի չի կարող կանոնները փոխել։
Եթե փորձենք կապենք համայնքապետերի կալանավորումը Սյունիքիս տարածքների հանձնման հետ, այսինքն եթե Սյունիքիս տարածքների հանձնմանը խոչընդոտում եւ խանգարում են լեգիտիմ ընտրված համայնքապետերը, ապա այդ տրամաբանության մեջ լեգիտիմ ընտրված համայնքապետերը ազատության մեջ չեն լինելու այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի հասել իր տարածքների հանձնման վերջնական արդյունքին։ Անկեղծ ասած, ես Արուշ Արուշյանի մասով չեմ կարծում, որ չի լինելու, որովհետև այս փուլում այնքանով որքանով որ նրանք կալանքի տակ պայլու միակ, այսպես ասած, փրփուրը, որից կախվել էր դատախազությունը, դա Լուսնե Ավետյանի Քարաունջի համայնքի ղեկավար Լուսնե Ավետյանի ցուցմունքն էր, որ վերջինս հրապարակային դատարանում հայտարարեց, որ ճնշումների ներքո սուտ ցուցմունք է տվել։ Այս փուլում այլ բան չեն կարող նրանք անել Արուշ Արուշյանին կալանքի տակ պահելու համար, քան ինչ որ այլանդից որևէ այլ կեղծ ցուցմունք կորզելն է։ Եվ քանի որ այդ սուտ ցուցմունքը ուզում եմ մի հատ եւս մեկ անգամ հանրայնացնել, սուտ ցուցմունք տալը նույնպես քրորեն պատճերի արարք է, ապա ես կարծում եմ, որ այս գործում թաթախված եւ ինչ որ ձեւ ներգրաված անձին կցուցաբերեմ ողջախոհություն, հասկանալու համար, որ մեկ անձի քաղաքական շահերը սպասարկելուն տուրք տալը վերջիներիս դնելու է կալանավորի կարգավիճակում, եւ զսպվածությունը ու խոհեմությունը թույլ կտա, որպեսզի ի վերջո առաջնորդվեմ պետության կամ երկրի շահերով։ Ինչ վերաբերում է Մանվել Փարամազյանի կալանավորման հարցին, ներողություն մայրիչն, բանինասյաններ ենք ձեռքում պետք է ավելացնենք, որովհետեւ հայտնի է մեզ շատ կամավորներ ու ակտիվներ կապացտել եւ ֆոնդում էին, որ այդ նույն 16-ին որ սահմանյան ու երկայն հրավարանքը եղավ, բոլոր ովքեր պատրաստ էին կամավորակվելու Սյունիքի պաշտպանությանը, կապ էին հաստատում հենց բանինասյանի հետ, որպեսզի սիսական ժամատով։ Այո։ Եվ հաստացին Պարոն Մինասյանը։ Աշոտ Մինասյանը հայտնվել է կալանքի տակ ոչ միայն նրա համար, որ այս իշխանությունները ունեն կոնկրետ վրեժխնդրություն Աշոտ Մինասյանից, այլ ես կարծում եմ, որ Աշոտ Մինասյանի կալանավորման տակ գտնվելը առանձնանում է նաև նրանով, որ Աշոտ Մինասյանը Արցախյան առաջին պատերազմում իր ջոկատով, սիսական ջոկատով ահռելի եւ անորանալի ավանդ է ունեցել մեր հայնիկի սահմանային պաշտպանության մասով, իսկ քանի որ եղբայրական Ադրբեջանը, եղբայրական բնականաբար նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի համար, եղբայրական Ադրբեջանը չի կարողանում մարսել այն անձանց ազատության մեջ գտնվելը, ովքեր Արցախյան պատերազմում Ադրբեջանի դեմ իրենց հայնիկի պաշտպանության համար որոշակի գործողություններ են արել, այդ տրամաբանությամբ ես կարծում եմ, որ Աշոտ Մինասյանի կալանքի տակ գտնվել է նաև ադրբեջանական իշխանության ցանկության պատվերի որոշակի զուգադրման արդյունք է։ Այսինքն Աշոտ Մինասյանի դեպքում եւ Նիկոլ Փաշինյանի եւ Այլ Համալիևի շահերը վրեժխնդրության եւ պետությանը դեր չկանգնելու մասով ուղղակի համընկնում են։ Որովհետև այսօր մենք իրականության մեջ ենք ապրում, որտեղ երիներին եւ բարձր ծերայադասում են Երևան անմիջապես օտանավակայանից տանում են ցուցմունքներ փոխելու։ Սարսափելի է պատկերը, նախնակազմությունը դու բարձր ասացի, թե ինչ միջով են անցնում երիները։ Սպեցիալ ձեզ հասարակությունները շատ ավելի դաժանեն, քան այն պաշտոնակատարակությունը, որ պանթատրյան ներկայացնում, իհարկե ստեղիքներ է ծանոթ, թե ինչեր են մեջ ավելացնում երիները, բայց այսպես փորձում է խնայել բոլորիս, երբ դա այդքան են չի ավելացնում, կամ են ցուցում կորզելու, երբ պարտեվս հինգը կարանարված են արդեն, թե կարանքը։ Այո, գերությունից վերադարձած նոյեմբերի 16-ին Սյունիքում սանձարձված մեկօրյա պատերազմի արդյունքում գերեվարված անձին, ովքեր դեկտեմբերի 4-ին 10 հոգի վերադարձվել են, հայրենադարձվել են Հայաստանի Հանրապետություն, նրանցից 5-ը այս պահին, նրանցից 5-ի նկատմամբ այս պահին կալանավորումը ընտրված է որպես խափանման միջոց։ Եթե դառնանք գերիների խնդրին սկզբնախնդրից, ապա առաջին հարցը, որ դրամաբանորեն առաջանում է, ինչի է պետությունը փոխել քրեական քաղաքականության տրամաբանությունը։ Մենք 30 տարիներին չենք ունեցել, 30 տարվա ընթացքում չենք ունեցել այնպիսի քրեական քաղաքականություն, որի արդյունքում գերիների թեման այս աստիճան հանրայնացվի,
նրանք սկզբից պետական մակարդակով հերոսացվեն, այնուհետև դիտարկվեն որպես հանցագործ, այնուհետև կալանավորվեն։ Եվ քրեական քաղաքականությունը փոխելու համար լուրջ հիմքեր են պետք, եւ այդ հիմքերը չեն կարող լինել օրինակ Նիկոլ Փաշինյանի անձնական կմահաճյուքը կամ կներեք ոչ եթերային բարիս համար ազգային ժողովի ամբիոնից ինչ-որ բան, ինչ-որ բլթոց անելը, որը արդարացնելու համար պիտի 5 գերիների կալանավորեն։ Ես չգիտեմ այդ գերության մեջ գտնվելու փաստի վերաբերյալ ինչ փաստեր կան, որոնց շրջանակներում հարուցվել են քրեական գործեր, բայց մի բան պարզ է, օրինակ 5-ից որևէ մեկը չի անցնում որպես մեղադրյալ, օրինակ կամովին գերի ընկնելու քրեական օրենսգրքի հոդվածով։ Քրեական գործը հարուցվել է մարտական հերթափոխության կանոնները խախտելու հոդվածով, որը առաջացրել է ծանր հետևանքներ, ինչից թույլ է տալիս ենթադրելու, որ դատարանի օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճիռներից հետո մի շարք դիրքային կորուստներ ուղղակի բարդվելու են այս երիտասարդ երեխայի վրա, եւ երբ չոր տահաճ անգամ արտաբերել Արծրուն Հովանիսյանական մակարդակում որոշակի անձինք սկսում են փառաբանել նռնակով իրենց պայթեցրած մեր տղերքին, այո, թող Հավերժփառք լինի այն տղերքին, ովքեր սահմանում պատերազմի ժամանակ ինչ-ինչ պատճառներով ինքնավնասման են գնացել, որի արդյունքում հերոսացել եւ անմահացել են, բայց պետական մակարդակով այդ քարոզը տանելուց առաջ նախ Նիկոլ Փաշինյանը եւ վերջիններիս սպասարկումները իդեմս Արծրուն Հովանիսյանների առաջին իրենց հարց տան. Արդյոք գերության մեջ հայտնված զինվորները ունեցել են զենք, ունեցել են համապատասխան զինամթերք, ունեցել են մի նռնակ, մի վերջին նռնակ, որոնցով իրենց կարող էին ասենք պայթեցնել գերի չընկնելու համար։ Ուսումնասիրել են արդյոք գերության մեջ գտնվելու գերությունից առաջ այն իրավիճակը, որը որ տիրել է սահմանին, որտեղ որի արդյունքը որ կերևալվել են։ Վստահաբար դրանք չեն ուսումնասիրել։ Տեսնենք այս տեսակետները, վստահ եմ, թե այս պայմաններում ինչ վիճակում է զինվորը, վրանում պատերազմի 1 տարի անց Վրանում դիմագրավում էր ճշտամուն, երբ զուգահեռ իրականության մեջ $200,000 Վալեն Սիմոնյանի համար գնվում է նոր BMW մագնիշի ավտոմեքենա, եւ ամեն ինչ այն աստիճանի ցածր մակարդակի եւ անորակ է դարձել, որ անգամ ազգային ժողովի նախագահը երևի ինչ որտեղ լրատվական նյութեր կարդալուց տեսել է, որ ազգային ժողովը ներկայացուցչական մարմին է, բայց չգիտի ներկայացուցչական մարմին ասելով առհասարակ ինչ է հասկանում իր օրենսդրությունը, եւ մեկնաբանում է, որ քանի որ ներկայացուցչական մարմինը ազգային ժողովը ապավից ազգային ժողովի նախագահին սպասարկող մեկնեն նույնպես պետք է լինի ներկայացուցչական։ Իսկ արդյոք Հայաստանի Հանրապետությանը պաշտպանող զինվորը բանակը իրակահավորմամբ կամ իր զինվածությամբ պիտի լինի ներկայացուցչական։ Պատերազմից անցել է արդեն մեկ տարի 3 ամիս, ինչ գործողություններ են կատարվել առհասարակ նոր դիրքավորման արդյունքում այդ սահմանների կահավորման առումով, ինչ պետական քաղաքականություն է վարվել Ադրբեջանի դեմ, եթե իհարկե դա վարվել է, կամ եթե իհարկե չի վարվել դրա հակառակը։ Մենք տեսանք, որ փաստաբաններից մեկը, ով պաշտպանում է հրամանատարներից մեկի շահերը, հրապարակել էր նաև թվով, եթե չեմ սխալվում, 8 կամ 9 ցուցմունք, որոնք իբրև թե տվել են գերության մեջ գտնվող զինծառայողները, տարատեսակ վարկածներ կան, որ զինծառայողները ընդհանրապես չեն տվել այդ ցուցմունքները, տարատեսակ վարկածներ կա, որ ազգային ապահովության ծառայության քննիչները ինչ որ ձևով կեղծել են այդ ցուցմունքները, վարկածներ կան նաև, որ ստիպել են տղաներին այդ ցուցմունքները գրել, ինչը իմ համար, այսինքն վերջինը, ավելի հավանական եմ համարում, որովհետև պատկերացրեք, մոտավորապես մի ամիս գտնվել ադրբեջանական բանդերում, իսկ ես ձեզ վստահեցնում եմ, որ այն տանջանքները, որոնք որ հայ գերիների նկատմամբ իրականացվում են Ադրբեջանում, սահմռկեցուցիչ աստիճանի է, ամենապրիմիտիվ բաները, օրինակ 3 օր թողնել սոված վիճակում, այնուհետև ուտելիքը լցնել դիմացը գետնին, թքել ուտելիքի մեջ եւ տալ 3 վայրկյան ժամանակ ուտել կամ չուտելու համար։ Պատկերացեք, այդ վիճակում գտնվող գերիները վերադառնում են, ինքնաթիռից անմիջապես տեղափոխվում են ԱԱՑ,
որից հետո 8 ժամ հարցակնվում են, եւ պատկերացրեք այդ հոգեվիճակում ինչ ցուցմունքներ կարող էին տալ, այսինքն ճնշման արդյունքում, ստիպելու արդյունքում։ Այնուամենայնիվ մենք հիմա փոխել ենք քրեական քաղաքականություն, պետությունը փոխել է քրեական քաղաքականություն, որպեսզի արդարացնի Նիկոլ Փաշինյանի անմտածված հայտարարությունները, որոնք հնչել են ազգային ժողովի անդամից։ Անմտածված ես նկատի ունեմ չունենալով որևէ փաստ, չունենալով որևէ հիմք դրա մասին հայտարարություն անելու, բայց միտում միգուցե ունեցել է, որովհետև սա գործողություն է, որով պետությունը ձեռքերը լվանում է գերիներից, այսինքն հրաժարվում է պոզիտիվ պարտավորություններ կատարելուց, բայց այնուամենայնիվ նրանք պարտավոր են գիտակցել, որ եթե անգամ միջև այս պահը Ադրբեջանում պահվող 130 գերիները, եթե անգամ բոլորն էլ կամովին հանձնված լինեն գերության, պետությունը չի ազատվում նրանց գերությունից հետ վերադարձնելու այսպես կոչված պարտավորությունից, եւ քրեական գործեր կան, որոնք պիտի հարուցվեն, բայց այդ քրեական գործերը պիտի հարուցվեն օրինակ շատ ավելի բարձր օղակներում գտնվող անձանց նկատմամբ, ովքեր կոնկրետ թերացել են իրենց գործողությունների մեջ, որի արդյունքում մենք կորցել ենք եւ մարտական դիրքեր, եւ միգուցե ունեցել են գերիներ, բայց այդ քրեական գործերը չեն հարուցվում, որովհետեւ բնականաբար ինչպես ժողովրդի շղարշի ներքո իշխանության եկան այս անձինք, հիմա պիտի ամեն ինչը բարդեն այդ ժողովուրդ հավաքական կերպարի վրա, ովքեր մաքսիմալ անպաշտպան են, ովքեր մաքսիմալ խնդիր ունեն գրագիտության հետ, ովքեր մաքսիմալ խնդիր ունեն իրավագիտակցության հետ, եւ այս մարդկանց վրա բնականաբար բարձվելու են նաեւ այն ահռելի գործողությունները, որոնք որ արվում են։ Ես չեմ բացառում, որ այդ 5000 մահերն էլ ամսօր ամբյունից, օրինակ Նիկոլ Փաշինյանը ինչ որ ուսապարկ է վերկինան եւ հայտարարեն, իսկ ձեզ ով էլ խնդրում մեզ մանդատ տայ, օրինակ պայմանական եմ ասում, որովհետև վերջին տարվա ընթացքում սրանց վարվող քաղաքականությունը ի վերջո տանում է դրան, որ հնչում են հռետորական հարցեր, որ իսկ ով է ձեր խնդրում սա անեք, որպեսզի սենց չլինի։ Դե, բացել կխոսեն, եւ այդ բացը հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի այդ տեսակը, ճակերտավոր տեսակը ընդունենք, մարդկային ճակերտավոր տեսակը, ես վստահ եմ, որ դատարաններում, երբ որ կգտնվի անբաստանյալի կարգավիճակում, ցուցմունքներ տալուց այդ նույն հայտարարությունները վստահաբար անելու է։ Իսկ ով էր խնդրում, որ ժողովուրդը տա։ Իհարկե, ես չեմ բացառում, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունենա ազատվել քրեական պատասխանատվությունից, որովհետև ի վերջո եւ վերջիններից անհրաժեշտ լինի կփորձեն մեղսունակության հետ որևէ խնդիրներ տեսնել, իսկ անմեղսունականից գիտեք քրեական պատասխանատվություն չի ենթարկվում, բայց ազգային ժողովի օրինակ հարց ու պատասխանի ժամանակ արդեն, եթե չեմ սխալվում, թվով 5 հարց ու պատասխան է եղել, իմ համար ամենակարևոր դերակատարությունն է, որ ընդդիմությունը այսօր ունի ազգային ժողովում, կառավարություն, Նիկոլ Փաշինյան հարց ու պատասխանը, որովհետև ընդդիմության ցանկացած հարցի դեպքում ես դուրս եմ գրում, ամենայն անկեղծությամբ դուրս եմ գրում քրեական օրենսգրքով նախատեսված կոնկրետ հոդվածով հանցագործության մասին ինքնախոստովանական ցուցմունքներ, եւ մենք միգուցե այլ հնարավորություն չունենանք այդ ինքնախոստովանական ցուցմունքները հրապարակային ունենալու, բայց այդ տեսագրությունների արդյունքում մենք արդեն ունենք պարլամենտի էմի լայվերի արդյունքում, այնուամենայնիվ մենք արդեն ունենք մի շարք անհերքելի եւ հրապարակային ապացույցներ, որոնք հետո քրեական գործերի համար բազա են դառնալու։ Բան հայտարարեցին, բայց նաեւ այսպեսի հնադատություն ունի Անկեղծ ասած նման խնդիր տեսնող
մարդկանց ես դիտարկում եմ այն անձանց շարքերում, ովքեր հենց մանիպուլացվում են Նիկոլ Փաշինյանի խոսքից, որովհետև եթե ընդդիմություն Նիկոլ Փաշինյան, ընդդիմություն կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ այդ մարդկանց մոտ կարմիր լույսով անցնում է կամ կարմիր թելով անցնում է Նիկոլ Փաշինյանի մանիպուլացնելու ֆունկցիան, նշանակում է այդ մարդիկ այդ հարց ու պատասխանը դիտելուց մանիպուլացվում են։ Ես ավել մեկնաբանություն չունեմ տալ, որովհետև եթե չես կարողանում սահմանազատես օրինակ տված հարցի խորությունը եւ նրա մանիպուլյացիոն պատասխանի արդյունքում քաղված դիվիդենդը, որը օգտագործվելու է նրա դեմ, ես չեմ կարող։ Չէ, ես համոզված չեմ, որ իրավագիտակից քաղաքացիները ավելի քիչ են այսօր, քան Նիկոլ Փաշինյանի ընտրազանգվածը։ Ես հենց ուղղակի տենց եմ դիմում, որովհետև երկար բարակ պիտի բացատրեմ, ովքեր Նիկոլ Փաշինյանի ընտրազանգված արտահայտությունը ուղղակի բնութագրում, այսինքն մի շարք բնութագրիչներ ունի։ Ոչ, ես այդպես չեմ կարծում, ես ցավով եմ հիմա արձանագրում, որ կարծում եմ ուղղակի իներտ զանգվածը շատ ավելի շատ է մեր հասարակության մեջ, այսինքն ժողովրդի միստվար զանգված այսօր ուղղակի անտարբեր է այն ամեն ինչին, ինչ որ տեղի ունենում, բայց դա չեմ կարող մեկնաբանել կամ պատճառաբանել իրավագիտական ցածր մակարդակով։ Մի խումբ անձինք ուղղակի իներտ են։ Ինչու՞։ Արցախը այդ անձանց համար մեր չէ, տվեցին հիմա Հայաստանը հանգիստ կապեր։ Սյունիքը իրենց չի, հեսա Սյունիքը կտան Երևանում, Գեղարքունիքում հանգիստ կապեր։ Երեք Գեղարքունիքի ուղղությամբ գրավում են, հեսա Գեղարքունիքը կտան, որտեղ են առաջում են հանգիստ կապեր, սենց կամաց-կամաց Երևանում մարդ։ Ես կարծում եմ ուղղակի միստվար զանգվածի հիասթափությունը հարության իներտությունից կախված է նրանից, որ հայրենասիրություն, Արցախ, հայրենիք սիրել, փառաբանել եւ ոգեվորել, դրանով ապրել, դա դիտել որպես բարձր արժեք, այս երևույթները որոշակի առումով մեր հասարակության համար միֆականացված են եղել։ Այսինքն, քանի դեռ մենք ունեցել ենք իշխանություն, ում համար Արցախի հանրապետության անվտանգությունը եւ Հայաստանի հանրապետության սուվերենությունը դրված էր հավասար բարձր մակարդակի վրա, մենք չունեինք հանրային սենց մեծ ռեզոնանս, այսինքն հանրության կարծիքը այսքան մեծ, լայն եւ ակնհայտ չէր այս կամեն հարցի շուրջ, որովհետեւ ունենք պետական մակարդակով տարվող քաղաքացիություն, որ այո, Արցախը հանդիսանում է Հայաստանի անվտանգության երաշխավոր եւ այո, Հայաստանը հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավոր, բայց քանի մենք ունեցանք արդեն իշխանություն, ես չեմ, իմ համար Արցախ եւ Հայաստան մեկը մյուսից անբացառ, չեմ կարող մեկը մյուսին բացառել, ընդ մի ամբողջ ամբողջություն են։ Հարցս, այսինքն դիտարկումս վերաբերում է նրան, որ քանի իշխանությունը պետական մակարդակով տանում էր դրան, որ Արցախ եւ Հայաստանի հանրապետությունը սուվերենության առումով կամ անվտանգության առումով հավասար երաշխիքներ են, բարենպաստ միջավայր չկար այս անհայրենիք մարդկանց արտահայտվելու համար։ Եվ քանի մենք այսօր ունենք իշխանություն, որը բարենպաստ պայմաններ է ստեղծել այդ անձանց համար, այս կարծիքները ուղղակի մի քիչ ավելի հանրային մեծ հնչեղություն են ստանում։ Մեզ չէ, հանրային հնչեղություն են ստանում, արդյունքում տպավորություն է ստացվում, որ այն հայրենիքի եւ Արցախի համար մտահոգված անձինք մի մասով լռում են, հա, այս ձայնը ավելի խլացվում է, իսկ աղմուկը ավելի բարձացվում է։ Խնդիրը ընդհանրապես այս հարցության մեջ է պետք դիտարկել, ցավոք հոգեբանական խնդիր կա, որ հանրության ոչ իրավագիտակից մասը, երբ տեսնում է, որ երկիրը կառավարում է կամ իրենց ղեկավարում է իրենցպես մեկը, չեմ ուզում բնավ վիրավորել որևէ մեկին, բայց նրանց համար դա ավելի ցանկալի է, այսինքն երբ որ տեսնում ես չլողացած փնթի, այդի մոտավորապես 3 ցավա մեծ ոգևորությամբ, այսինքն նշեմ, որ այդ 3 միլիոնից գոնե 600 հազարն են ընդամենը Նիկոլ Փաշինյանի մեջ տեսնում իրենց, բայց փաստը մնում է փաստ, որ այդ զանգվածը կա եւ Նիկոլ Փաշինյանական իշխանությունը այդ զանգվածի համար բարենպաստ միջավայր է ստեղծում։ Հիմնականում մի շարք դեպքերում բակտերիաների բազմացման համար բարենպաստ միջավայր հենց այդ կեղտոտ վիճակն է։ Մենք այսօր, եթե պատկերավոր նկարագրեմ,
ցավոք սրտի ապրում ենք այդ ժամանակաշրջանում։ Ելքը պատկերացնում եմ օր առաջ այս իշխանության հեռացումը, որովհետև առհասարակ աշխարհում ընդունված չէ պարտված իշխանության ներկայացին ուղարկել հետագա բանակցությունների, որոնք որ 15-ին ես անկեղծ ասած իմ անձնական կարծիքն ունեմ, որ Բրյուսելի հանդիպումը այս կամ այն ձև տեղի չի ունենալու կամ չեղարկվելու է, բայց ես կարծում եմ պահանջներն արդեն դրված են եւ օրինակ նոյեմբերի 16-ին 26-ին կներեք ստորագրված համատեղ հայտարարությունը Սոչիում մի շարք մտահոգությունների տեղի է տալիս, որովհետեւ օրինակ հարց, եթե հայտարարում են Ալիևը, Նիկոլը եւ Պուտինը, որ ըստ էության համագործակցման եւ համանազատման հետ կապված հարցերի շրջանակներում ամեն ինչ պայմանավորված է, ապա ինչի չեն ստորագրում հենց ամսի 26-ին համագործակցման եւ համանազատման վերաբերյալ հայտարարությունը եւ ինչի են ստորագրում մի հայտարարություն, որ այդ հարցում չունենք այլևս որևէ խնդիր, բայց դա ստորագրելու լիազորությունը պատվիրակում ենք, չգիտեմ, պարզ կլինի, կամ մարտգործնախարին, կամ պաշտպանության նախարին, սա առաջին։ Երբ Ալիևը հայտարարում է, որ նոյեմբերինի հայտարարությամբ ստացված պարտավորությունները ամբողջությամբ կատարված են բացառությամբ համանազատման եւ համագործման հարցին, երկիրը, մեր երկիրը ներկայացնող ամբողջաշար մեկը ուղղակի դուրս չի ունենում այդ տարելու, իսկ 8-րդ կետը գերիների վերադարձի մասով առհասարակ կատարվել է ձեր կողմից, թե չի կատարվել։ Իհարկե վերջերս նաև մի շարք մեղադրանքներ հնչեցվեց, որ ՄԱԿ-ի միջազգային քրեական դատարանը գերիների վերադարձի մասով հաստարին պահանջը չի բավարել։ Ես անկեղծ ասած եւ կարծում եմ մի շարք այլ մասնագետներ այդ դիմումը տեսնելուց, նման պահանջ տեսնելուց վստահաբար կարծում եմ, որ այդ պահանջը չի բավարարվելու, որովհետեւ նախ ՄԱԿ-ի միջազգային քրեական դատարանը գործերը քննում է խտրականության բոլոր ձևերի վերացման դեմ կոնվենցիայի շրջանակում եւ կոնվենցիայի հիման վրա, այսպես։ Եվ այդտեղ գերիների վերադարձը չէլ կարող առհասարակ քննարկվել, եթե իհարկե դու չես կարողանում հիմնավոր փաստեր ներկայացնել առայն, որ Ադրբեջանը գերիներին չի վերադարձնում մենակներ համար, որ նրանք հայ են։ Իսկ այսպեսի փաստը դժվար է ներկայացնել, այնպես որ Հագայի դատարանին այդ մասով մեղադրել, որ Ադրբեջանի շարերն է պաշտպանում, ես այդքան էլ հակված չեմ, բայց նույն այս ընդհանուր բանակցային process-ի արդյունքում, քանի Նիկոլ Փաշինյանը, քանի այդ քայլողներ են, ուսապարկներ են, չգիտեմ, քանի դրանք շարունակ են մնալ իշխանության, մենք օր-օրի ուղղակի ունենալու ենք խաղաղության զոհեր, որովհետև երեկվա զոհը չեմ կարող ասել խաղության որիորդ զոհներ, մենք ունենալու ենք տարածքային կորուստներ, որովհետև մենք այսօր ունենք իշխանություն, ով ավելի ջանասիրաբար խմբագրում եւ գրում է քաղաքական վենդետաների տակ մտնող անձանց ցուցակները, քան օրինակ խաղաղության համաձայնագիրը, եւ վստահ եմ, որ մեկ վարկյան անգամ չի մտածում, որ երկրի պետական շահով առաջնորդվելով խաղաղության համաձայնագիրը կարող է ընդհանրապես, ոչ թե կարող, այլ վստահ եմ, այս իշխանությունը չընդհատրել, այսինքն ունենալ արժանապատիվ խաղաղություն, ոչ թե մուրալ խաղաղություն, ոչ թե կրանալ այդ խաղաղությունը մուրալու համար, ոչ թե թքեն մրեն եւ դու ընդունես միջազգային մակարդակով, որ սա ուղղակի անձրև է։ Այս պարագայում մենք չենք կարողանալ ունենալ ոչ արժանապատիվ խաղաղություն, ոչ էլ կարողանալու ենք դեր կանգնել մեր սուվերեն տարածքներին։ Ես իհարկե ասել եմ, բայց չեմ բարձրաձայնի հիմա, որովհետեւ գիտեմ, որ մենք չունենք իշխանություն այսօր երկրում, ով ունի քաղաքական կամք, օրինակ պատերազմի լեգիտիմությունը կասկածի տակ դնելու եւ դրա արդյունքում ստորագրված փաստաթղթերի լեգիտիմությունը կասկածի տակ դնելու, բայց հույս ունեմ, որ վարկյան առաջ մեր երկիրը այլևս կսկսեն ղեկավարել անձին, ում համար Հայաստանի պետական շահը առաջնային նպատակ ունի, եւ միգուցե արդեն միջազգային իրավականացաններում փորձենք բարձրաձայնել Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքները հետ վերադարձնելու խնդրի մասին, եւ դա բարձրաձայնենք լուրջ իրավական փաստարկներով, եւ կարողանանք այդ փաստարկների արդյունքում
Ադրբեջանի ենթարկել պատասխանության եւ ի վերջո Հայաստանի սուվերեն տարածքները ամբողջապես ապավեն։ Եթե իհարկե GPS-ով սահմանագծվող, իսկ այդ GPS-ի սահմանագծման արդյունքում Ադրբեջանի անընդհատ առաջ եկող քայլերը ծափարությունը չողջունող իշխանությունը օր առաջ չհեռանա։ Բայց այս իշխանություն այնքան պարտադիր ապօրեց, որ պատրաստ է թե՛ նստելի դավիճում ծեծել ընտրված անդիմադիր պատմավորներին, թե՛ նստելի դավիճից դուրս, չգիտեմ, տղայական հարաբերությունների պարզակը, որտեղ հարաբերական հարաբերությունները չկան, երբ որ մի քանի հոգու հարձակում է մեկ երկու սյուրը, այսինքն ինձ չեմ խոշում, թե կամ անելի առաջ ծեծելու քաղաքականությունը տան է, երբ այսպես հանուն իրենց ապօրի, Ձեզ կրտուքի հետ կապված, որ վերջերս տեղի ունեցավ, երբ մի խումբ պատգամավորներ սենյակում դարանակալած հարցակվեցին և ձեզ ենթարկեցին ընդդիմադիր պատգամավորների օգնականներին, մի նախադասությամբ են բնութագրելու, դա դժբախտ կնոջ կոմպլեքսներ են, ես ավել մեկնաբանություն չեմ կարողացել, որովհետև չեմ պատկերացնում, որ արական սեռի ներկայացուցիչը, ով ինչ-որ կոմպլեքսներ կամ վարքային շեղումներ կամ իր անձի կամ ինչ-որ այլ պատկանելիության սոցիալական ընկալման խնդիր չունի, գնա նման քայլի, իսկ իշխանության աթոռին կարճած լինելը ընդամենը ես պայմանավորում եմ նրանով, որ նույն Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ իր կյանքի իրավունքը և իր անվտանգությունը ապահովված այն ժամանակ, քանի դեռ ինքը գտնվում է իշխանության։ Լսեք, տեսեք, ես մարդը, մենք գործ ունենք մի անձի հետ, ով մշտապես բոլորին խաբում է, կապ չունի դա միջազգային մակարդակումա, կապ չունի դա ներպետական մակարդակումա, կապ չունի խոսում է իր ընտրողի հետ, կապ չունի խոսում է իր քաղաքական կուսակցի հետ, այս մարդը ամբողջ կյանքում բոլորին խաբել է, ամբողջ կյանքում բոլորին խաբել է, և հիմա բնականաբար հասել է մի տարիքի, երբ հասկանում է, երբ որ ես ապրել եմ նրանով, որ միշտ խաբել եմ բոլորին, ես չեմ կարող որևէ մեկին հավատալ, որովհետև բոլորն ինձ են խաբում, այս մարդու հոգեբանությունը տենց է ձևավորել, հասկանում եք, երբ որ այդ մարդը եղել է խմբագիր և ունեցել է լրագրող, ով այսօր ազգային ժողովի պատգամավորը, ուղարկել է այդ մարդկանց հուղարկավորությունների, չգիտեմ դեռ, թաղումների և ասել է մի հատ գնա հետաքրքրվի, տես այս մասին ինչ են խոսում, ինչ են անում, ու այդ մարդը ասենք պիղծ արարած գնացել է, ասենք հուղարկավորությունը եւ փորձել է ինֆորմացիա պարզել, օրինակ մահացող մարդը ինչից մեռավ, բայց այստեղ էս ունի թե ինչ ունի, եւ այսօր ազգային ժողովի ամբյունից որպես պատգամավոր է դրոշը ազգային ժողովի պատգամավորի հետ խորհրդանիշը կրած հոխորտում է եւ խոսում է բարոյականությունից, ուրեմն չես կարա այդ քաղաքական ուժի ներկայացուցիչներից ավել բան պահանջես, այս մարդիկ ամբողջ կյանք ապրել են տենց և հիմա էլ այդպես էլ պահում են իշխանություն, և այդ իշխանությունը պահելու համար նրանց այնուամենայնիվ պետք է այնպեսի մի երաշխիք, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է գտնել միջազգային և ներպետական մակարդակում գոնե մեկին, ում չի խաբել, որպեսզի դրա տված երաշխիքին ինքը հավատա, ես չեմ կարողացել, խիստ կասկածում եմ, դրա համար ինձ թվում է փնտրտուկները մի քիչ ավելի այլ ուղղությամբ են գնում միջազգային մակարդակում, չեմ բացառում ոչինչ, ես այս անձանց իշխանությունից ոչինչ չեմ բացառում, և քաղաքական ապաստան խնդրել, և ապրել, ոչինչ չեմ բացառում, ես եմ շնորհակալ։